Բարի առավոտ, սիրելի հերոստա դիտողներ, Նուր TV-ին սկսեց իր առավոտյան ծրագրի գործունեությունը, այսօր դեկտեմբերի 21-ն է, 5 շաբթի աշխատանքային օր է, դրսում արև է եւ ես ուզում եմ այդ արևի ջերմությունը, այդ պայծառությունը եւ մեր բարձր դրամատրությունը սիրով փոխանցել ձեզ, մաղթել ամենալավն ու բարին, մաղթել բարձր դրամատրություն, դրական հույզեր եւ ունենակ արդյունավետ աշխատանքային օր։ Սիրելիներս, իմ հյուրը արդեն տաղավարում է եւ ես սիրով նրան ներկայացնում եմ։ Արվեստագիտության թեկնածու, դոցենտ, Հայաստանի Հանրապետության Գիտության Ազգային Ակադեմիայի Արվեստի Ինստիտուտի ավագ գիտաշխատող, Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի դասախոս, թատերագետ, դրամատուրգ Անուշ Ասլիբեկյան։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Հետաքրքիր է, ինչպիսին են լինում թատերագետ, դրամատուրգ Անուշ Ասլիբեկյանի առավոտները։ Առավոտները սկսվում են աշխատանքային երուզերով եւ ավելի շուտ սկզբից ընտանեկան երուզերով, փոքրիկներին դպրոց ուղարկել, ճանապարել եւ հետո արդեն ամբողջ օրը փորձում եմ վազքի մեջ համատեղել ընտանիք, աշխատանք, գիտություն, արվեստ այս խաչմերուկում։ Կա ինչ-որ կարգախոս, որի միջոցով կարողանում եք այդ ամենը համատեղել, որովհետև ֆունկցիաները բազում էին, կասի բազմը ֆունկցիոնալքին, եւ շատերին հետաքրքիր է, ինչպես է կարողանում համատեղել։ Այո, կարգախոսը մեկն է, սեր, սիրով, իհարկե բարդ է, բայց երբ որոշ այդ ամենին մոտենում ես ոչ թե իբրև պարտականություն, որ հա աշխատանքի է, մինչ ծանր է, այլ ինչ լավ է այսօր ուսանողներիս եմ տեսնելու, ինչ լավ է այսօր մի նոր թեմա եմ հետազոտելու, ինչ լավ է երեխաներս այսօր մի նոր բան սովորեցին դպրոցում, սա շատ է օգնում ես ամենը սիրով, թեթև եւ ուրախ առաջ տանել։ Խոսեցինք ուսանողներից, ինչ կասեք ներկա սերնդափոխության մասին, ինչպիսին են այսօրվա ուսանողները, արդյոք պատրաստակամ են նորը վերցնելուն, պատրաստակամ են մասնակից լինելուն ակտիվ, թե ավելի ինքնամփոփ են։ Գիտեք, իսկապես, երբ որ այսպես հետահայաց հայացք եմ նետում եւ նայում եմ տարիների խորքից, 2006 թվականից դասավանդում եմ թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում, իսկապես սերունդը մեր աչքի առջև փոփոխություն է գրել, ես տեսնում եմ այդ փոփոխությունը։ Այսօր, այսօրվա սերնդի մեջ նկատելի է շատ նպատակասլացությունը։ Այսինքն տեսնում ես, որ ոչ թե, գիտեք, այն ժամանակ հաճախ էր լինում, որ ընտանիքներ խորհուրդ տվել կամ չգիտեր ուր գնալ եկել էր, չէ՞։ Հիմա տեսնում ես ուսանողների, ովքեր նպատակային որոշել են ենթադրենք, դերասան դառնալ, որոշել են ռեժիսոր կամ գրող դառնալ, դրամատուրգ դառնալ եւ եկել են իրենց երազանքի հետևից։ Անհատներին, ովքեր ինքնուրույն են որոշում կայացրել իրենց ընտրության եւ կյանքի համար։ Հավանաբար ավելի հասուն է այս սերունդը, իրենք այո որոշումներ են կայացնում եւ նույն հեշտությամբ որոշում են կայացնում, օրինակ դուրս գալ ինստիտուտից։ Երբ ես էի ուսանող, այդ տարիներին քիչ կպատահեր նման բան, որ մարդու ում բախտ է վիճակվել բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվել, որոշի հանկարծ, որ կեսից իր տեղը չէ սա, իր բուհը չէ սա, այլ երազանքներ ունի, այլ նպատակներ ունի եւ որոշի դուրս գալ։ Հիմա հաճախ են այդպիսի դեպքեր լինում։ Ասենքպես գիտեք, որ հնարավորությունների սանդղակը փոխվել է, այն ժամանակ այդքան հնարավորություններ չկային, դրա համար մենք լավ ուսանողները այդքան ռիսկային ու համարձակ չէին։ Հիմա հնարավորությունների դաշտը լայն է, դրա համար ուսանողների մեծամասնությունը ավելի ռիսկային է։ Գուցե նաև ավելի ինֆորմացված են, ավելի համարձակ են, ավելի հասուն են, ավելի համարձակ են իրենց քայլերը, որոշումները կայացնում, ես սա ողջունում եմ։ Դրամատուրգիա, առարկա, որը որ վերջերս է ավելացվել մյուս առարկաների շարքում եւ դասավանդվում է արդեն համալսարաններում։ Ինչի համար է անհրաժեշտ այդ առարկան եւ որքանով է այն ընդունվել ուսանողների կողմից եւ որքան արդյունավետ է այն աշխատում հիմա։ Այստեղ մի փոքրիկ, այսպես դիտարկում, բաժինը թատերական ինստիտուտում վաղուց կա եւ կոչվում է սցենարադրամատուրգիական բաժին։ Այլ բուհերում պետք է նշեմ հպարտորեն, որ այս բաժինը չկա եւ եթե որևէ երիտասարդ ուզում է դառնալ սցենարիստ կամ հատկապես դրամատուրգ, միայն թատերական ինստիտուտում այս հնարավորությունը ունի, թերևս սցենարիստ կարող է տարբեր դպրոցներում, այսպես այսօր այդպիսի կուրսեր չէ կան հեռուստատեսություններին կից եւ այլն, բայց բուն թատրոնի դրամատուրգիա ուսումնասիրել, սա միայն թատերական ինստիտուտում կա։
Իդեպ բաժինը վաղուց կա, նորամուծությունն այն է, որ նախորդ ռեկտորը Թատերական ինստիտուտի որոշեց որպես հրավիրել մասնագետների, որպեսի առանձին կուրս այս սցենադրամատուրգիական բաժնում անցնեն, նաև մեկ տարի ուսումնասիրեն, ինչպես թատրոնի դրամատուրգիա ստեղծել. Եվ սա կարծում եմ ժամանակի պահանջն էր, հասունացած պահանջ էր, որովհետև մենք սրընթափոխության խնդիր ունենք, այսօր մենք հաճախ թատերագետներս նայում ենք մեր թատրոնների խաղացանկերը եւ նկատում ենք, որ արդի հայ դրամատուրգիան շատ քիչ տոկոս է կազմում։ Կան դրամատուրգներ, բայց դա շատ-շատ քիչ է։ Այսինքն, եթե տոկոսային հարաբերությամբ նայենք, պետք է թատրոնների խաղացանկերում դե գոնե 50%-ը հայ դրամատուրգիա լինի։ Իսկ մեր թատրոններում երևի 70-80% արտասահմանյան դրամատուրգիա է կամ ավելի, եւ շատ-շատ քիչ տեղ է հատկացված արդի դրամատուրգիային, հայ դրամատուրգիային։ Եվ այս առարկան, այս կուրսը, որի համար ինձ հրավիրեցին Թատերական ինստիտուտի այս բաժնում դասավանդելու, անհրաժեշտություն էր պատրաստել սցենարիստներին նաև իբրև ապագա թատրոնի դրամատուրգների, որպեսզի կարողանանք ապահովել սերնդափոխությունը։ Եւ իհարկե ակտիվությունը ինչպեսին է, կարողանում են ներգրավել մասնակիցները։ Հենց այո, ուզում ասել, քիչ են դիմում այս բաժնին, իհարկե մեծ չեն կուրսերը, բայց ես նկատել եմ, որ դիմում են այսպես ըստ էության մարդիկ, ովքեր իսկապես որոշել են դառնալ դրամատուրգ, եւ ես ուրախությամբ պետք է ասեմ, որ շատ շնորհալի ուսանողներ ունենք այս 3-4 տարիների ընթացքում, արդեն կարելի նշմարել մարդկանց, ովքեր լրացնելու են բաղը մեր դրամատուրգիայի շարքերը։ Դուք ունեք նաև որպես թատերագետ եւ դրամատուրգ ունեք նաև ձեր աշխատանքները, որոնք բեմադրվել են թատրոններում եւ որի համար դուք արժանացել եք մրցանակի։ Վերջերս տեղի ունեցած մրցանակաբաշխության մասին եմ խոսում։ Մի փոքր բացենք փակագծերը, թե ինչ աշխատանքներ եք ներկայացրել, որ թատրոններում եւ ում կողմից է բեմադրվել եւ ինչպես հաջողությունը հասավ Հասեա Տիրոջը։ Առհասարակ Երևանյան թատրոններում պետական թատրոններում պիեսներս խաղացանկերում ընդգրկված են, եւ 2014-15 թվականից, հա, բարբերաբար խաղացանկերում գնում են։ Այս տարվա խաղացանկերում Երևանի Խամաճիկների թատրոնում գտնված Երազը հանրահայտ մուլտֆիլմի հիման վրա ստեղծել էի պիես, որը ընթանում է արդեն մեծ հաջողությամբ, երկրորդ տարին է, որ ընթանում է Խամաճիկների թատրոնում, եւ հետաքրքիր է, որ այն գնում են դիտելու ոչ միայն երեխաները, այսպես որպես մանկության երիտասարության վերհուշ, ավակները նույնպես վեր են կենում եւ գնում են Խամաճիկների թատրոն այս ներկայացումը դիտելու։ Այս տարի համազգային թատրոնը ինձ առաջարկեց իմ Մերսեդես պիեսը, իբրև թատերականացված ընթերցում, իրենց խաղացանկում ընդգրկել, եւ իրենք մի շատ հետաքրքիր այսպիսի edge ունեն, կասեի խաղացանկային քաղաքականություն իբրև, ունեն փոքր բեմ, որտեղ ընթանում են թատերականացված ընթերցումներ։ Այսինքն, սա լիարժեք բեմադրություն չէ, սա պիեսի ընթերցում է դերասանների միջոցով, ովքեր մի թեթև հանդերձավորված, մի թեթև բեմական ձևավորված բաների մեջ։ Այո, երկարային արտաքինով եւ իհարկե հոգեվի վիճակով կարդում են ներկայացնել։ Այո, այո, պրոֆեսիոնալ դերասաններ, բնական է։ Տարբերվում է սովորական ընթերցումից։ Այս ընթերցումների առավելությունն այն է, որ դրամատուրգը շահող է դուրս գալիս, այսինքն ոչ մի բառ չի կրճատվում նրա խոսքից եւ ամբողջությամբ պիեսը մատուցվում է ուրեմն հանդիսատեսին։ Դրամատուրգները ավելի ծանր են տանում, երբ փոփոխությունների են ենթարկում տեքստը եւ կամ ավելանում են ինչ-որ իմպրովիզներ, իրավիճակներ կամ խոսքային իմպրովիզներ։ Գիտեք ինչ, իհարկե հաճելի չէ, երբ գրված տեքստը կրճատվում է, փոփոխության է ենթարկվում, բայց սա էլ նորմալ պրակտիկա է։ Ես ու իմ ուսանողներին էլ եմ ասում, որ մեր գործը սպիտակ թղթի առջև է ավարտվում, կամ էկրանի առջև համակարգչի, հա, երբ ավարտեցինք, արդեն մենք փոխանցում ենք, եթե բախտներս բերի եւ ռեժիսորին, հա, փոխանցենք, արդեն փոխանցում ենք թատրոնին, եւ սա իր տիրույթն է։ Այստեղ նա ազատություն ունի երևակայության, ինչպես ուզում է վարվելու, թե ինչպես կվարվի, սրանից կախված է իր ստացած արդյունքը, եւ սա ռեժիսորի պրոֆեսիոնալիզմից եւ բարեխղճությունից է կախված։ Բայց նաեւ դժվար է եւ կարեւոր է աշխատանքին համապատասխան ռեժիսոր գտնել, ընտրել, որը վստահ լինես քո աշխատանքը ներկայացելու այնպես, ինչպես որ դու զգացել ես գրելուց եւ պատկերացրել ես տեսնելու լսել։ Այո, ինձ հիմա հաճելի է մտածել, որ ինձ ռեժիսորներն են գտել
Եվ այս առումով ես Երջանիկ դրամատուրգ եմ, գտել են այն ռեժիսորները, ովքեր հավանել են այս գործերը եւ այդ սերը տվել է իր արդյունքները։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած մրցանակաբաշխությանը, սա ավելի շուտ ոչ թե մրցանակաբաշխություն, այլ դրամաշնորեր։ Այս տարի Երևանի քաղաքապետարանը հայտարարել էր Երևանը կանանց համար աննախադեպ իդեպ դրամաշնորը արվեստի բոլոր ոլորտների կանանց համար։ Մի քիչ այդպես անվստահությամբ, բայց բոլոր դեպքերում, քանի որ շատ ընկերներս անվերջ ասում էին, ինչու չես դիմում, ինչու չես դիմում, այնտեղ թատրոն եւ դրամատուրգիա եւ բեմ այդպիսի խորագրով դրամաշնորհել կա, եւ քանի որ մի թեթեւ արդեն թիմել էր ձևավորվել նոր գաղափարի շուրջ, նոր պիեսի գաղափարի շուրջ, մինչ այս ուրեմն դրամաշնորհի հայտ գալը, կարծես խթան եղավ դրամաշնորհը, որպեսզի մի հատ իրար զանգենք այդ ստեղծագործող թիմով եւ ասենք, չդիմենք միասին, մեկ էլ տեսար։ Եվ ի զարմանս, եւ ի բարեբախտություն, եւ հաճելիորեն, փաստորեն մենք դարձանք այդ դրամատուրգիա եւ բեմ, եթե չեմ սխալվում, այդպես էր դրամաշնորի այդ էջը կոչվում, հաղթողներից մեկը, որի ամփոփումը այսօր է լինելու համերգ ի պատիվ հաղթողների երեկոյան։ Խոսենք տարվա ամենավառ թատերական իրադարձությունից, Երևանի թատերական փառատոնից, Սունդուկյանում, ինչ կարող եք մեզ պատմել տարվա ամենավառ թատերական իրադարձության մասին, ինչ կարծիք ունեք եւ ինչպիսին է ձեր մեկնաբանությունը։ Թատերական դաշտը համալրվեց եւս մեկ միջազգային թատերական փառատոնով։ Այս փառատոնը աչքի ընկավ իր հայեցակարգով։ Մենք ունենք թատերական միջազգային փառատոներ, պակասը չունենք, եւ այդ իսկ պատճառով ինձ շատ հետաքրքիր էր այս մեկին էլ հետևելու, նախ որովհետեւ ազգային ակադեմիական թատրոնն է նախաձեռնել, սա կարևոր բան է, կարևոր հայտ է, ամեն երկրի ազգային ակադեմիական թատրոնը տվյալ երկրի թատերական նշաձողն է, կարևորագույն օղակ, հանգրվան, եւ ըստ այդ մեր պահանջները ավելի մեծ են այս օղակի հանդեպ։ Հետևաբար ավելի մեծ ուշադրությամբ եւ խստապահանջությամբ սկսեցի հետեւել փառատոնին։ Եվ ակնկալիքները որքանով։ Գիտեք ինչ, այս փառատոնը մի շատ բարձր նշաձող սահմանեց։ Առաջին իսկ փառատոնին հրավիրել համաշխարհային մեծության թատրոնների որպես մասնակից եւ դա անել ոչ թե այսպես իբրև փոքր ազգ խնդրող եւ այլ անել ազգային արժանապատվությամբ եւ բացել մեր ազգային ակադեմիական թատրոնի շքեղ գեղեցիկ թատրոնի բեմը եւ դռները համաշխարհային այնպիսի թատրոնների առջեւ, ինչպիսին է Փարիզյան Օդեոնը, ինչպիսին է Ռուսաստանի Ալեքսանդրինյանը, Ամերիկայից եւ Վրաստանից նույնպես հետաքրքիր թատերախմբեր կային, եւ այսպես պատվով ընդունել նրանց, կարողանալ տեխնիկապես ապահովել նրանց պահանջները եւ հանդիսատեսնել, գիտեք, հանդիսատեսնել շատ կարեւոր է, մի բան է, որ ասենք թատրոնը կարողանար ապահովել տեխնիկական եւ այլ բոլոր պահանջները, բայց հանդիսատեսը չգար կամ չսիրեր, հա, բայց մեր հանդիսատեսը նույնպես պատրաստ էր եւ այս փառատոնը ապացուցեց, որ առաջին իսկ ուրեմն իր հայտը բարձր է, գեղեցիկ էր եւ արժանի է, իր արժանի տեղը ունի թատերական փառատոների շարքում, եւ ինչպես փառատոնի գեղարվեստական ղեկավարը ասաց Վարդան Մկրտչյանը, մենք առաջիկայում պատրաստվում ենք հենց այս նշաձողը պահել, այսինքն համաշխարհային անունների հրավիրել Հայաստան եւ դառնալ այդ մշակութային կամուրջը, թատերական մշակութային կամուրջը, որը կամրջելու է հայկական մշակույթը, հայկական արտի թատրոնը համաշխարհային մեծանուն թատրոնների հետ։ Խոսեցիք հանդիսատեսից, քանի որ մենք արդեն քննարկեցինք երիտասարդ սերնդի ուսանողների սերնդափոխության մասին, հիմա ինձ հետաքրքիր է մեր հանդիսատեսի սերնդափոխության մասին ինչ կասեք, որովհետև հանդիսատեսի դաշտում եւս մեծ փոփոխություն կա, հա, ովքեր են այսօրվա հանդիսատեսները եւ ինչ են նրանք ակնկալում տեսնել բեմից։ Գիտեք, հետաքրքիր հարց տվեցիք, հանդիսատեսի խնդիրը ոչ միայն թատրոնինն է, ոչ միայն թատերագետինն է, նաև սոցիոլոգինն է եւ հետազոտության այդպես շատ լուրջ դաշտ է։ Կարելի է, որ սոցիոլոգները օրինակ զբաղվեն այսօրվա հանդիսատեսի թեմայով եւ ավելի այդպես թվերով, տոկոսներով լուրջ հետազոտություն կատարեն այս ոլորտում։ Ես որպես թատերագետ կարող եմ վստահորեն ասել, որ մենք ունենք ձևավորված հանդիսատես եւ որքան էլ
այսօր բազմազան է դաշտը, հեռուստատեսություն, մեդիա, ինտերնետ, կինո եւ չգիտեմ շոուներ, ինչ ասեք, այսօր շատ-շատ է այս ժանրերը, տեսակները շատ են, այնուամենայնիվ բուն որակյալ թատրոնի շուրջ կախմված մի լավ որակյալ հանդիսատես, որը սպասում է նորություններին, հետևում է եւ ինձ օրինակ շատ զարմացրեց, երբ որ ես տեսա, որ համազգային թատրոնը գնաց այդ համարձակությանը, թատերականացված ընթերցումների խաղացանք, եւ մարդիկ տոմս են գնում եւ գնում մեն թատերականացված ընթերցում դիտելու։ Այսինքն ես նույնիսկ իբրև դրամատուրգ, որի գործը այնտեղ ընթանում է, եւ շատ մի հետաքրքիր ու կարեւոր բան են անում իրենք։ Այդ ընթերցումներից հետո վերջում հանդիսատեսին հրավիրում են զրույցի։ Իրենց կարծիքները հանդիսատեսին հրավիրում, ասում կարող եք մնալ եւ ահա այստեղ է դրամատուրգը, կարող եք իր հետ խոսել, դերասանների հետ, ռեժիսորի հետ, ձեր կարծիքը ասել, եւ գիտեք, ես ինձ շատ-շատ հետաքրքիր էր, էլի, ինչպես է պատահում, որ այնտեղ կան գունեղ, մեծ, բազմամարդ ներկայացումներ, բայց այս մարդիկ տոմս են գնել, եկել են ընթերցում դիտելու, եւ ես հարցրեցի, «Այ դուք ինչու եք ընթերցման եկել»։ Եվ ինձ համար մի շատ զարմանալի պատկեր պարզեցի, մարդիկ կան, որ հենց այո, գիտակցված գալիս են ընթերցման, ասում է, ես սիրում եմ սա, երբ որ դրամատուրգի խոսքը 100%-ով ինձ է հասնում, ինձ չեն խանգարում երաժշտությունը, վարգույնները, բեմանկարչությունը եւ այլն, գալիս եմ խոսքը լսելու։ Գալիս է դրամատուրգիայի հետևից ոչ թե գործողությունների, հոգեվիճակների եւ ներկայացման հետևից։ Այլ խոսք է, որ դա երբ որ անում են պրոֆեսիոնալ ռեժիսորը թեթևակի բեմադրական ուղղությամբ եւ պրոֆեսիոնալ դերասանները, բարձր որակ է ունենում եւ անշուշտ տեսանելի է, հետաքրքիր է, դիտարժան է, այսպես ասենք ավելի։ Քանի որ տարվա ավարտին մնացել են հաշված օրեր, փորձենք ամփոփել, հա, թատերական տարին ինչպիսին էր, ինչ նվաճումներ է գրանցել, ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել եւ արդյոք եղել են ակնհայտ խնդիրներ, որոնց լուծումը տեսնում եք 2024 թվականին։ Շատ ընդգրկուն բարդ հարց է, այսպես փորձեմ ամփոփել իբրև թատերագետ, որը բավական ակտիվորեն եղել է թատրոններում, բնական է, ոչ ամենտեղ եւ ոչ ամեն ինչ, որովհետեւ մեկ մարդը չի կարող, կան էլի թատերագետներ, ամեն մեկ ունի իր նախընտրությունները եւ այլն, ճանում ենք հասցնել այսպես։ Ես կարող եմ ասել, որ լավ թատերական տարի էր, ծնվել են թատերական վառ ներկայացումներ, եղել են վառ երևույթներ, բայց բաց թողումներ էլ կան։ Ձեռքբերումներից ես կարող եմ ասել, որ հետաքրքիր մի բան է նկատվել, ներողություն, նոր ժանր է հայտնվել, բացի այս թատերականացված ընթերցումների ժանրը, մյուզիկլի ժանրն է հայտնվել։ Այո, վերջերս շատ ակտիվացել է, կարծեք, այո, ընդունվել է, սիրվել է հանդիսատեսի կողմից, շարունակական բնույթ ունի։ Սա գիտեք ինչ, մյուզիկլի ժանրը ամենա ծախսատար եւ ամենաջանք աշխատատար, այո, աշխատատար, ջանք պահանջող ժանրերից մեկն է, եւ մենք կարծես թե մեզ թվում էր պատրաստ չենք, եւ ահա երիտասարդ բեմադրիչների եւ դերասանների, ունիվերսալ դերասանների մի սերունդը ի հայտ եկել, ովքեր կարող են երգել, պարել, իհարկե շատ բան կաշտկել դերասանները, դիտելով Բրոդվեյյան մյուզիկլները, իհարկե համեմատության մեջ դեռ չես դնի, բայց շատ ողջունելի է, որ մենք սկսել ենք, այնտեղ արդեն մեծ ավանդույթներ կան, մենք էլ պիտի սկսենք, որ զարգանանք սխալների վրա եւ այլն։ Մի լավ բան էլ է տեղի ունեցել թատրոններում, ուրեմն նոր մասնագետ է ի հայտ եկել, պրոդյուսերն է, այդ միջանկյալ օղակն է, որը այսպես ստացված պրոդուկտի եւ հանրության միջև կամուրջ է հանդիսացել։ Սա շատ կարևոր է, այսինքն ունենք ապրանք, որը կոպիտ ասած պետք է վաճառել, եւ այս վաճառքով պիտի զբաղվի, հա, պրոդյուսերը։ Արվեստի համար մի փոքր այսպես կոպիտ է հնչում, բայց մի շատ կարևոր օղակ էլ դուրս է ընկել, որի պակասը ակնհայտորեն երևում է։ Սա թատերագետի եւ գրական մասի վարիչի մասնագիտությունն է, որը տարիների ընթացքում այսպես քիչ-քիչ-քիչ դուրս եկավ թատրոններից։ Գիտեք ինչ, մեկը մյուսի հաշվին չպիտի լիներ։ Այո, պրոդյուսինգը, պրոդյուսերի մասնագիտությունը շատ կարևոր է, մենեջերը,
Պիտի ներմուծվեր թատրոն, բայց ոչ թե զբաղեցներ մի մասնագիտության տեղը, այլ դրա կողքին հավելյալ, որովհետև մենք մյուսին լրացներ չզբաղեցներ, չխանգարեր։ Իհարկե, նրանց գործառույթներն են շատ տարբեր, բայց ինչ տեղի ունեցավ, մեկի փոխարեն բերեցին մյուսին, եւ արդյունքում մենք պիտի ունենանք որակյալ ներկայացում, որպեսզի գոհացնենք հանդիսատեսին, որպեսզի այդ պրոդյուսեր ասի, այ մենք ունենք լավ ներկայացում, եկեք դիտեք, բայց մենք գնում ենք ներկայացում դիտելու եւ որքան խոսքային սխալներ, սխալ հայերեն, վատ թարգմանություններ, ռուսաբանություն, արտահայտություններ, որոնք չպիտի հնչեին, հաճախադեպ հանդիպող սխալներ եւ այս ամենը պիտի մինչև բեմ բարձրանալը թատերագետը, գրական մասի վարիչը արդեն նկատած լիներ, ասած լիներ, ուղղած լիներ։ Մի արատավոր բան կա, երբ որ արդեն թատերագետը գնում է ներկայացումը դիտում է, մեկը որ չի աշխատում թատրոնում, հա, անկախ թատերագետը, եւ ասում է, որ գիտեք, այս արտահայտություններն էին սխալ, բեմական խոսքի խնդիրներ կան, եւ այլն, ասում են, վայ, գիտեք, մենք արդեն այնքան տեքստը նստել է մեր մեջ, մենք այլևս փոխել չենք կարող։ Սա, գիտեք, պրոֆեսիոնալիզմի արդեն պակաս է, անկում է։ Դա պետք է շտկվեր ընթերցանության փուլում, ես կարծում եմ, ոչ թե շուրջ փուլում, ոչ թե բեմ բարձրացնելուց հետո, մի քանի պրեմիերա խաղալուց, ներկայացնելուց հետո եւ մեծ քանակությամբ հանդիսատեսին ներկայանալուց հետո, եթե ունենանք այնպիսի կանոն, օրենք, որ ցանկացած ներկայացում բեմ բարձրացնելուց առաջ դիտում են մասնագետները, հայտում են կարծիքը եւ իրականացնում են շտկումներ, գուցե այդ խնդրի առաջ չկանգնի ճիշտ է, գեղարվեստական խորհուրդ կա որոշ թատրոններում եւ այդ խորհրդի անդամները նախ եւ առաջ պիտի տեսնեին։ Բացի այդ, այսինքն գրական մասի վարիչը, բացի այդ ֆունկցիայից, նա պիտի զբաղվի ռեժիսորի հետ խաղացանկային քաղաքականությամբ։ Սա նույնպես մեր բացերից մեկն է։ Մենք տեսնում ենք, որ շատ թատրոնների խաղացանկային քաղաքականությունը կաղում է։ Ինչ ենք բեմադրում մենք այսօր, ինչու ենք սա բեմադրել։ Ունի ծրագրային մոտեցում թատրոնը, այս տեսանկյունից շատ քիչ թատրոններ կան, որ ունեն այդպիսի ծրագրային մոտեցում։ Իսկ հաճախադեպ ամենա մեծ բաց թողումներից մեկն այն է, որ մեր թատրոնները սկսել են պակաս ուշադրություն դարձնել հեղինակի անվանը։ Մենք տեսնում ենք փառատոն, որի բուկլետում չկան հեղինակների անունները, գրված է ներկայացման անունը։ Ես որպես հանդիսատես ուզում եմ իմանալ, իսկ ով է դրամատուրգը, ինձ քիչ է միայն վերնագիրը կարդալ։ Սա նույնպես, գիտեք, ինչ պրոֆեսիոնալիզմ է, թատերական էթիկա է, սա միշտ եղել է։ Հիմա ուրեմն այնպիսի անհեթեթ պատճառաբանություններ կլսեք, ասում են, օրինակ, հա, տեղ չկա, տեղ ենք խնա, տեղ չկա, ներկայացման անունն էլ չգրեիք, ռեժիսորի անունն էլ չգրեիք, գրեիք դերասանական կազմի անունները նույնպես։ Այո, եկեք 24-ին թատրոն, այսպես գրեիք, էլի։ Ես կարծում եմ, մենք դեռ կունենանք առիթ եւս մեկ հաղորդում ձեզ հետ իրականացնելու եւ խոսելու թատերական էթիկայից։ Շատ լավ բառակապակցություն բռնեցի, որովհետեւ թատերական էթիկայից են ծնվում, այսինքն չիմացությունից է ծնվում այն բոլոր խնդիրները, որոնց մասին որ դուք բարձրաձայնեցիք։ Բայց ամեն դեպքում շնորհակալ եմ շատ ձեզանից մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ անչափ շնորհակալ հրավերի համար եւ հաճելի զրույցի։ Սիրով ձեզ մաղթում եմ լավ օրվա շարունակություն, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ձեզ ուզում եմ ասել, որ մեր թատրոնների ցանկում կան շատ լավ եւ արժանի ներկայացումներ, որը պարտադիր նայելու, դիտելու համար է, այնպես որ կարող եք ավելի ուշադիր լինել, հետևողական լինել եւ մասնակից լինել։ Ես կարծում եմ, լավ ներկայացումների կարիք միշտ կա եւ պահանջարկը միշտ էլ կա։ Մենք ընդմիջվում ենք գովազդային դաթարով, որից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հաջորդ հյուրին։